Համնոր եւ որդվո եւ օգնի սրբո ամեն։ Հիսուս մի համր դեպ էր հանում, եւ երբ դեպը ելավ, համրը խոսեց, եւ ամբողջ ժողովուրդը զարմացավ, եւ նրանցից ոմանք ասացին, դա դեպերին հանում է դեպերի իշխան Բեղզեբուղի միջոցով, իսկ ուրիշները փորձում էին նրան եւ երկնքից նշան էին ուզում նրանից։ Իսկ նա իմանալով նրանց մտածումներն ասաց նրանց. ինքն իր մեջ բաժանված ամեն թագավորություն ավերվում է, եւ ինքն իր մեջ բաժանված ամեն տուն կործանվում է։ Արդ, եթե Սատանան էլ ինքն իր մեջ բաժանվեց, նրա թագավորությունը ինչպես կարող է կանգուն մնալ։ Որովհետև ի մասին ասում եք, թե դա դևերին հանում է դևերի իշխանի Բեղզեբուղի միջոցով։ Եթե ես դևերին հանում եմ Բեղզեբուղի միջոցով, ձեր հետնորդները ինչով պիտի հանեն, դրա համար նրանք պիտի լինեն ձեր դատավորները։ Իսկ եթե Աստծո մատով եմ հանում դևերին, ապա Աստծո արքայությունը հասել է ձեր վրա։ Երբ որ զինված հզոր մի մարդ պահպանում է իր տունը, նրա ինչքը ապահով է։ Բայց եթե նրանից ավելի հզորը գա նրա վրա և հաղթի նրան, նրանից կհանի այն զենքերը, որոնց վրա հույս էր դրել, և նրա ավարը կբաժանի։ Ով ինձ հետ չէ, հակառակ է ինձ, և ով ինձ հետ չի հավաքում, ծրում է։ Քրիստոս դիվահարից դեպը հանեց, և մարդիկ տարբեր տեսակի բաներ սկսեցին խոսել։ Ոմանք ասում էին, դևերի իշխանի միջոցով է հանում դևերին, ոմանք ասում էին, մեզ նշան չից տուր, և այդ ամեն ինչի արդյունքում Քրիստոս սկսեց խոսել։ Խոսել այն, ինչ որ կարդացի, սկսեց ուսուցանել։ Ինչի համար Քրիստոս աշխարհ եկավ, ինչի համար, մի բանի համար, որովհետև աշխարհը, մարդկությունը դիվահարված էր։ Ինչպես էր աշխարհ և մարդկությունը դիվահարված։ Դրախտի պարտեզում, երբ որ Ադամը ականջը դարձրեց Սատանային, երեսը թեքեց դեպի Սատանան և մեջքով դարձավ դեպի Աստված, այսինքն մերժեց Աստվածային պատվիրանը և լսեց Սատանայի խոսքը, դիվահարվեց արդեն։ Ինչ է նշանակում դիվահարված լինել, դեպի ազդեցության տակ լինել, դեպի իշխանության տակ լինել։ Ադամն ընկավ դեպի Սատանայի իշխանության տակ, և այդ օրվանից մարդկությունը դիվահարվեց, այսինքն Աստուծո հեռացավ, և Սատանան մարդու հետ ինչ ասես չարեց։ Բայց Աստված իր արարած մարդուն, իր պատկերով ստեղծված մարդուն չէր կարող թողնել դիվահար վիճակի մեջ, և եկավ այդ դիվահարությունից ազատելու։ Հավետարանական հատվածի վերջում մեր Տեր Հիսուս Քրիստոսն ասում է, ով ինձ հետ չէ, հակառակ է ինձ։ Մենք սխալ պատկերացումներ և կարծիքներ ունենք, որտև երբեմն լսում ենք խոսք, որ ասում են, գիտես, այս մարդը ճիշտ է, հավետարան չի կարդում, պատարակի չի գնում, եկեղեցի չի գնում, ակրտված չի, բայց ինքը շատ առաքինի, բարի, աստվածահաճո մարդ է։ Քրիստոսն ասում է, ով ինձ հետ չէ, եթե այդ մարդը Քրիստոսի հետ չի, հակառակ է Քրիստոսին, ավետարանն ասում։ Եվ ով ինձ հետ չի գործում, ինձ հետ չի հավաքում, իմ դաշտի մեջ չի աշխատում, իմ ծրագրի մեջ չի, երկնքի արքայության համար չի ջանում, ծրում է, փչացնում է ամեն ինչ, դիվահար է, երրորդ տարբերակ չկա, կամ պիտի Քրիստոսինը լինես, կամ պիտի դևերինը լինես։ Այսօր աշխարհը
եւ մարդկությունը իր դևերինը լինելով ուզում է ծածկի, ուզում է պատրանք ստեղծի, որ ես ոչ աստծունն եմ, ոչ էլ դևերինն եմ։ Ես աթեիստ եմ, բայց բարի եմ, առաքինի եմ։ Չի կարող լինել այդպիսի բան։ Եվ ով ինձ է չի հավաքում, ծրում է, փչացնում է, քանդուք հարապանում, դիվահար է։ Առանց Աստծո մարդը դևի, սատանայի ազդեցության տակ է։ Ինքը գիտակցում է, թե չի գիտակցում այդ բանը, ինքը գիտի, թե չգիտի, միևնույն է, տենց է։ Եվ այսօր հայ առաքելական եկեղեցին նշում է Սուրբ Տրթատ թագավորի, Սուրբ Աշխեն թագուհու կամ տիկնոջ, ինչպես ասում է օրացույցը, եւ Խոսրովի դուխտի։ Բարձ ապացույցներ են, ավետարանական են խոսքի, թե ինչպես դիվահարվածը կարող է դառնալ Աստծո սուրբ։ Առաջինը չէին։ Երբ որ Սուրբ Ավետարանը կարդում ենք, այնտեղ էլ կա, ասում է Մարիամ Մագդաղենացու միջից Քրիստոս 7 դև էր հանել։ Ճիշտ այդպես էլ մեր Տրթատ թագավորը, երբ Գրիգոր Լուսավորչին 12 սոսկալի չարչարանքների էր ենթարկում, այսինքն փորձում էր այդ չարչարանքների միջոցով, այդ կրտանքների միջոցով սպանել Գրիգոր Լուսավորչին ուղղակի, իր բուն պայքարը Գրիգոր Լուսավորչի անձի դեմ չէր։ Եվ հետո ինքը իմացավ, որ Գրիգոր Լուսավորչի իր հորը սպանողի որդին է, եւ նաեւ ըտեղել կարող է այդել իր դերը խաղաց, որ ավելի անձնական դարձավ, անձի դեմ դարձավ նաեւ, բայց մինչ այդ ինքը պայքարում էր, ոչ թե Գրիգոր Լուսավորչի անձն էր ուզում ոչնչացնել, սպանել, վերացնել, այլ Գրիգոր Լուսավորչի հավատքի դեմ էր պայքարում, ասել է թե Քրիստոսի դեմ էր պայքարում, քրիստոնեության դեմ էր պայքարում, դիվահարված վիճակի մեջ էր։ Եվ ի վերջո տարավ Գրիգոր Լուսավորչին, թաղեց խորվիրապում, հետո նույն դիվահար մոլեգնությամբ հարցակվեց եւ նահատակեց, բսկտեց ուղակի, սպանեց ռիպսիմյանց կույսերին։ Եվ այդ ամեն ինչի արդյունքում Տրթատ դիվահարվեց, ինքը խելքը կորցրեց, թողեց թագավորական գահը, իշխանություն, ամեն ինչ, գնաց ասում է վայրի խոզերի հետ, ինքն էլ դարել էր խոզի նման, ճահիճներում, շամբերում, արածում էր, խելքը կորցրած, եղեկ էր ուտում, իրան էր կծոտում, եւ ոչ միայն Տրթատը, այլ իր ավականուց շատ շատերը եւ քաղաքի բնակիչներից։ Եվ այսպես է բոլոր նրանց վիճակը, ովքեր Քրիստոսի հետ չեն։ Նույնիսկ եթե արտաքնապես իրենք Տրթատի պես դիվահար չեն, իրանք ներքնապես դիվահար վիճակի մեջ են։ Իրանք ամբան անասունից ավելի վատ են, որտեվ Սաղմոսն ասում է, ամբան անասունը ճանաչում է իր արարչին, սրանք իրանց արարչինին չեն ճանաչում։ Եվ աստվածային այցելությունը փրկեց այս վիճակից Տրթատին, փրկեց այդ վիճակից Հայաստան աշխարհը, դիվահարված վիճակից։ Ինչ արեց Աստծո օրեշտակը, Խոսրովի դուխտին, Տրթատի քրոջը հայտնվեց երազում եւ հայտնեց, որ միայն Գրիգորը ձեզ կարող է ազատել, միայն Գրիգորի միջոցով դուք կարող եք փրկություն գտնել այս ծանր վիճակից։ Բնականաբար չէին հավատում, ծաղրում էին, բայց 5 անգամ, երբ որ տեսիլքը կրկնվեց, եւ ամեն անգամ ավելի ծանր սպառնալիքներով, որ շատ ավելի ծանր է լինելու ձեր վիճակը, ի վերջո գնացին Գրիգոր Լուսավորչին խորվիրապից հանեցին, բերեցին Գրիգոր Լուսավորչի աղոթքներով, ճգնություններով, բարեխոսությամբ ազատվեցին դիվահարված վիճակից, մկրտվեցին, հետո ի վերջո քրիստոնյա դարձան։ Տրթատ թագավորը, Աշխեն թագուին, որ ալանների թագավորի աղջիկն էր, Խոսրովի դուխտը, Տրթատի քույրը, այնպիսի քրիստոնյաներ դարձան, որ բարձրացան եւ սրբեր դարձան։ Եվ հայոց պատմության մեջ համար 1 թագավորն է Սուրբ։ Ինչ արեց
Enkan khore եւ enkan armatapes nstets havatki ir mej իր կյանքի մեջ, իր հոգու մեջ, իր հետագա ընթացքի մեջ, որ ինքը ուղակի դարձավ այդ հավատքի քարոզիչը եւ առաջամարտիկը։ Ամբողջ Հայաստան աշխարհում վերացնել տվեց կրապաշտությունը, քանդել տվեց մեհյանները, կործանել տվեց բագինները եւ ամենտեղ խաչի նշաններ դրեց։ Եվ քրիստոնեական հավատքը զորացրեց։ Ագաթան Գեղոսն ասում է. Աստվածասեր թագավոր Տրթատյոս Քրիստոսին հավատացող մի աշակերտի հոգով ծառայեց բարեպաշտությամբ եւ դարձավ երկյուղած մի անձ։ Տեղեկացավ եւ վարժվեց աստվածային հրամաններին եւ հաճելի եղավ իր օնինապահ վարքով եւ բարի օրինակ դարձավ ամբողջ երկրի համար։ Ընդունեց նաեւ երկնային պարգևների շնորը, որով անմիջապես լուսավորվեց եւ թափանցեց աստվածատուն հրամանների իմաստին եւ ամեն պատրաստությամբ ինքն իրեն զարդարելով ըստ ավետարանական կանոնների դարձավ մարդասեր մի անձ Աստծո ծառայության մեջ։ Մերկացավ հեթանոսական ցանկություններից, պարծանքի նշան խաչը հանձնարնելով ամենքին կյանք պարգևող խաչալին հետևեց եւ Քրիստոսի խաչակիր գնդին խառնվեց։ Իր անձը պահքով եւ աղոթքով սանձեց մշտամրմունջ աղոտ եւ բասկատարած պաղատանքներ, կուղղեր առաստված եւ շարունակ կարտասվեր իր երկրի համար։ Նմանապես իր անձի համար էլ շարունակ խնդրանք կմատուցեր, որպեսզի չհիշվեն իր նախկին տգիտության մեջ գործած մեղքերը։ Մեծապես նպաստեց ավետարանի քարոզության եւ տարածման գործին։ Վայելչությամբ ծառայեց ավետարանին, այսպես խրատվելով եւ զգաստացած իր կրոնական վարքով կառաջադիմեր ամեն ուղությամբ, ամեն տեսակ բարեգործությունների մեջ, առավել եւս կզորանար եւ կսատարեր ավետարանչական գործին։ Օրմանյան պատրիարքն էլ Տրթատի կյանքի վերջավորության մասին ասում է. Հայոց դարձի պատմության մեջ որչապ գործ եւ արդյունք կվերագրվի Գրիգորին, Գրիգոր լուսավորչին, նույնչապ էլ պետք է տալ Տրթատին, որ իրոք եւ ճշմարտությամբ առաքելակից եւ լուսավորչակից եղավ Հայաստանի համար։ Տրթատի իր երանդոտ եւ նախանձահույս բնավորությամբ, որչապ բուրըն եւ սաստիկ էր քրիստոնեության դեմ հալածանքներ մղած ժամանակ, նույնչապ եւ ավելի սաստիկ եղավ կրապաշտության դեմ վարած հալածանքներով։ Նա ոչ միայն ճշմարիտ քրիստոնեի, անկեղծ ապաշխարողի եւ գրեթե ճգնավորի մի կենցաղ կազմեց իր համար, զի որպեսի չհիշվեն իր առաջին տգիտության ժամանակ եղած մեղքերը, երբ հեթանոս եղած ժամանակ գործեց, այլ աշխատեց, որպեսի նորահավատ հայերին, թե մեծամեծներին, թե ռամիկների բազմությունը ոչ միայն նոր կրոնի եւ դավանության փոխած լինի, այլ եւ որպեսի վկայի հավատը ամենքին եւ իր գործերը։ Տրթատ թագավորն էլ, ասում են վկայագիրները, ապրեց շուրջ 90 տարի եւ ճգնություններով, պահքերով, աղոթքներով էր անցկացնում իր կյանքը։ Եվ ասում է, վախճանվեց դավադրության արդյունքում, ասում է, իշխանները, որոնք դեռ կարչած էին հեթանոսությանը, թունավորեցին աստվածասեր թագավորին։ Տրթատ թագավորի գործակիցները եւ աջակիցները եղան Աշխեն թագուին եւ Խոսրովի դուխ դիրքույրը, որին Աստված ընտրեց, որի միջոցով Գրիգոր լուսավորչին հանել տվեց խորվիրապից։ Խոսրովի դուխտին երևաց տեսիկները, որի արդյունքում Գրիգոր լուսավորչը հանվեց խորվիրապից։ Սրանք էլ իրենց կյանքի վերջին շրջանին առանձնացան, վանքեր քաշվեցին,
Գառնուոտ վանք հիմնեցին, առանձնացան եւ ճկնություններով եւ աղոթքներով ապրում էին իրենց կյանքը։ Ագաթան Գեղոս պատմիչը իրենց մկրտությունից հետո եղած կյանքի մասին ասում է. «Մեծ ուրախությամբ եւ սպիտակ հանդերձներ հագած, սաղմոսերգությամբ եւ օրտներգությամբ, վառված կանթեղներով, մոմերով ու ջահերով, մեծ լրջմտությամբ եւ նույնքան մեծ ուրախությամբ լուսավորված, հրեշտակացած Աստծո որդեգրության անունն առած եւ ավետարանի ժառանգության մտած Սուրբերու դիրքին բարձրացած, ի Քրիստոս անուշ բուրմունքով ծաղկած տերունական տուն եկեղեցի էին դառնում։ Եվ այստեղ գոհաբանական սուրբ պատարագ էին մատուցում եւ ամենքն էլ հաղորդվում էին սուրբ խորհրդին։ Ամենքին բաշվում էր Սուրբ Մարմինը եւ պատվական արյունը, ամենափրկիչ Քրիստոսի, որ նոր կյանք էր տալիս բոլոր մարդկանց։ Լիակատար վարքում իրենց մասին ասում է. «Իսկ ինչ ասել հայոց առաքինազարդ Թաքուի աշխեն տիկնոջ մասին, որ վաղուց արդեն հրաժարված էր այս կյանքի վայելքներից»։ Եվ առանձնացված բնակվում էր Գառնի քաղաքում, որի ամրոցը վերանորոգել էր տրթատը ընտիր քարերով, եւ արդարև ապրեց առաքինասեր Թաքուին ճգնողական վարքով, մինչև երկրեն երկինք փոխվելը։ Նույնպես թագավորի սքանչելի քույրը, մեծ օրիորդը եւ սուրբ Կուսանը, Խոսրովի դուխտը մաքրափայլ վարքով առանձնացած սրբությամբ ապրում էր Գառնի այս տան մեջ, որ նրա համար հատկապես շինել էր տվել իր եղբայրը, եւ որտեղից վերափոխվեց դեպի իր անցկալի Քրիստոս։ Այս սրբերի տոնն ենք նշում։ Այս սրբերը դիվահարված վիճակից դարձան սրբության վիճակի։ Մեր ազգը դիվահարված վիճակից այս սրբերի ճիքերով եւ ջանքերով դարձան դեպի Քրիստոս, դարձան դեպի լույս, փրկություն։ Բայց նախորդ օրվա ավետարանում մի բան էր ասում։ Ասում է, «Եվ Դևը մարդի միջից դուրս է գալիս, գնում է, շրջում է անջրդի տեղերում, անապատ տեղերում, և երբ հանգիստ չի գտնում, ասում է, վերադառնամ իմ տունը, որտեղից դուրս եկա»։ Եվ հետ է գալիս, տեսնում է տունը սրբված, մաքրված, հարդարված, գնում է իրենից ավելի կատաղի 7 այլ դևերը վերցնում եւ գալիս մտնում են այդ մարդու մեջ։ Եվ այդ մարդու վիճակը շատ ավելի վատ է լինում, քան նախկին վիճակներ։ Եվ Քրիստոսն այս առակը ասելուց հետո ասում է, այսպես պիտի լինի այս չար ազգի վիճակը։ Դևերից ազատվելուց հետո այսօր մենք տարապ թողեցինք մեր տունը։ Եվ մեր տունը այսօր շատ ավելի սոսկալի դևերով ա լցվել, քան առաջին դևներ։ Եթե այն ժամանակ մենք ընդամենը տրապաշտ էինք, հեթանոս էինք, հիմա ինչ ասես չի ավելացել այդ հեթանոսի վրա։ Հեթանոս, կրապաղ, սրբապիղծ, այլասերված, չգիտեմ, անորեն, հաջոյասեր, մարմնասեր, նյութապաշտ, ինչ ասես չի ավելացել։ Օվան Ոսկեբերան ասում է, եթե նախկինում մարդիկ պաշտում էին արծաթե և ոսկե կուրքերը, հիմա կուրք սարքելու անհրաժեշտություն էլ չկա, հիմա ուղղակի պաշտում են ոսկին ու արծաթը։ Բա ինչ պիտի անենք։ Նորից պիտի խնդրենք մեր սրբերի, Գրիգոր Լուսավորչի, Տրթատ Թագավորի, Աշխեն Թաքուհու, Խոսրովի դուխտ մեծ տիկնոջ բարեխոսությունը։ Ինչպես իրենք աշխարհ սիրությունից, կրապաշտությունից, անհավատությունից, դիվահար վիճակից եկան սրբության, որպես իրենց բարեխոսությամբ, մենք էլ մի քիչ այդ վիճակներից դուրս գանք եւ մերձենանք սրբությանը, մերձենանք Աստծուն, մերձենանք Քրիստոսին, որովհետեւ Տերն ասում է, ով ինձ հետ չէ,
իմ դեմ է։ Չկա վիճակ առանց Քրիստոսի եւ որ Քրիստոսի դեմ չլնես։ Չկա վիճակ առանց Քրիստոսի, որ դու դիվահար չլինես։ Եթե դու Քրիստոսով ես, ուրեմն արդեն դեպի ազդեցության տակ ես, արդեն իսկ դիվահար ես։ Թող Աստված իր ողորմությունը շնորհանի մեզ, մեր մեծ սրբերի բարեխոսությամբ դառնանք խավարից դեպի լույս, չարից դեպի Աստված։ Աստծո շնորհը, սերը, խաղաղությունը ամենքիս հետ լինի, ամեն։